2000 տարի առաջ Փրկիչը ծնվեց, Բեթղեհեմի աստղը լուսավորեց մեղքերի մեջ թաղված աշխարհը։ Փոխվեց մարդկության ընթացքը եւ պատմությունը, դարձավ Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Լուռ, խաղաղ Բեթղեհեմյան գիշեր էր։ Աշխարհի ամենակարևոր փոփոխությունը տեղի ունեցավ աննկատ, պարզ հովիվների փոքրիկ մսուրում։ Մարդկության պատմությունը չարձանագրեց լույսի ծնունդը, բայց այդ օրը սկսվեց աշխարհի նոր տարեգրությունը։ Հունվարի 6-ին հայ առաքելական եկեղեցին Աստվածորդու Սուրբ Ծնունդն է տոնում, այդ լուռ գիշերվա հիշատակը։ Չկա ավելի լուսավոր տոն, քան Աստծո հայտնությունը մարդկանց։ Այդ օրը տոնական պատարագներ են մատուցվում։ Տերունական մեծ տոնին Երևանի Մայր տաճարում պատարագը հայրապետական էր։ Պատարագեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Կրկին անգամ անցած տարի մեծ տառապանք ապրեց մեր ժողովուրդը։ Հույս ունենք, որ այսօրվա հրաշալի տոնի լույսի ներքո այդ մութը կցրվի այս աշխարհից ու մեր ժողովուրդը ինչպես բազմաթիվ անգամ նորից վեր կհառնի ու արդեն հույս ունեմ, որ ճակատները բաց, գլուխները բարձր, ճիշտ ճանապարհով քայլի առաջ։ Մենք միշտ ցանկանում ենք, որ ամրանա մեր հավատը, ամրանա արժեքներով։ Մշտապես երազում ենք անդոր եւ խաղաղություն ամբողջ աշխարհի համար։ Քրիստոնեությունը չի խրախուսում պատերազմները, չի քարոզում բռնություն, այլ հանգստություն եւ խաղաղություն։ Թող զորանան մեր հավատն ու արժեքները։ Շնորհավորում եմ Քրիստոսի Սուրբ Ծնունդը, ամենայն բարիք բոլոր քրիստոնյաներին։ Еще раз хочу поздравить с Рождеством Христовым. Ավելի լավ տարի կսպասենք մեր երեխեքին համար, իրանց ապակային համար։ Մենք այստեղից չենք, դրսից ենք եկել նշելու այստեղ ծնողների հետ, բոլոր նահատակներին Աստված հոգին լուսավորի, բոլորին ալ համբերանք, հուսանք այս դժվար պայմաններից դուրս կգանք, ավելի փայլուն եւ ավելի հզոր Հայաստան։ Թեև Փրկչի գալուստը նախապես վկայված էր մարգարեների կողմից, նրան ճանաչեցին միայն արևելքի մեծ մոգերը։ Մեծ է Աստվածհայտնության խորհուրդը։ Մարմնով հայտնված Աստված աշխարհի նորացման ու փրկության հույսը բերեց։ Քրիստոնյաների համար իմաստավորվեց նոր կյանքի գաղափարը։ Քրիստոսի ծննդյան եւ հայտնության տոնը բոլոր տոների սկիզբն է ու հիմքը։ 2000-ից ավելի տարիներ աշխարհին ավետվում է նորածին Փրկչի Սուրբ Ծննդյան ավետիսը։ Չի լռում օրհներգությունը, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Այս տարին մեզ համար դառնում է նոր խորհուրդը նորովի ապրելու տարի, որովհետև ամեն անգամ մենք այդ խորհուրդ գաղափարի մեջ փնտրում ենք Քրիստոսին, բայց ինչքանով ենք փնտրում, ոչ մեկս չենք կարող ասել, ես ինքս չեմ կարող ասել։ Եվ այսօր ժամանակն է, որ փորձենք նոր եղանակներով փնտրել։ Ոչ թե նոր ծնված եղանակներով, այլ մեր հայրերի ժառանգած եղանակը նորովի մեր կյանք բերելով։ Եվ ես մաղթում եմ, որ այս տարին իսկապես այդ անցած տարվա այդ սքի, տխրության եւ ապրումի մեջ մեզ բերի Քրիստոսի ներկայության այդ ավետիսի ջերմությունը նախ եւ առաջ, որովհետեւ եթե մարդու հոգին տաքացած չէ, ջերմացած չէ, խաղաղության մասին խոսք անգամ չի կարող լինել, իսկ մեր հոգիները փոթորկված են եւ այդ փոթորիկը միայն կարող է խաղաղացնել մանուկ Հիսուս։ 2020-ը դառնություններով Չարիքով լի ծանրագույն տարի էր բոլորիս համար, համաշխարհային համավարակ, անհավասար պատերազմ։ Ինչպես 2000-ամյակ առաջ Սուրբ Մանուկի ծնունդն ուղեկցվեց բռնության, սպանությունների, պատերազմի ու խաղաղության իրողություններով, այնպես էլ հիմա կոտրված սրտով մեծ աղետներ տեսած ազգը Տիրոջ նոր ուխտին է մոտենում նորոգության հույսով։ Տոնական քարոզում նորին սրբությունը խոսեց հոգևոր զորության արշալույսի մասին։ Հայրապետը հույսի եւ մխիթարանքի բառեր գտավ բոլոր սրտաբեկ մարդկանց համար։ Խոստացավ խավարի մղձավանջի այս իրականության մեջ պայծառ ծագելու է արդարության արեգակը, լուսավորելու մեր ազգային ու հայրենական անդաստանը։ Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգին Սրբո ամեն։ Եվ լույսն էր ճշմարիտ, որ լուսավոր առնես ամենայն մարդ, որ գալոց է աշխարհ։ Սիրելի հավատավոր զավակներ մեր ի հայրենիս եւ իսփյուրս։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան
եւ Աստվածահայտնության տոնին աղոթական ոգով համախմբված մեր Սուրբ եկեղեցիներում օրհնաբանում ենք նորածին Փրկչին։ Սուրբ Ծննդյան օրհնյալ այսօրը Բեթխեհեմի մսուրից ծագեց ճշմարիտ լույսը, լուսավորելու համար մարդկանց հոգիները։ Այդ ճշմարիտ լույսն էր, որ լուսավորում է ամեն մարդու, որ աշխարհ է գալու, գրում է Ավետարանիչը։ Աշխարհի փրկության համար մարդեղացած Աստվածորդու Սուրբ Ծնունդը Ավետարանչի նման սրբազան շարականագիրը համեմատում է արեգակի ծագման հետ, ասելով. «Ծագեցիր հորից լուսավորելու արարածներին, արդարության արեգակ, Տեր, փառք քեզ»։ Աստվածորդին եկավ փարատելու մեղքի ու մահվան խավարը եւ մարդկությանն առաջնորդելու դեպի իր արարիչը։ Փրկչի ծննդյան համեստ քարայրից ճառագեց հոգևոր նորոգության, հոգևոր զորության արշալույսը։ Ծննդյան օրից Հիսուս մանկանը վիճակվեցին հալածանքներ։ Փրկիչն իր ընտանիքի հետ փախստական դարձավ իր ծննդավայրից, երբ նրա մահը ցանկացող Հերովդեսը կազմակերպեց մանուկների կոտորածը, կարծելով, թե սպանեց նորածին Աստվածորդուն եւ հաղթեց նրան։ Սակայն իրական հաղթությունը Քրիստոսինն էր, ով փրկչական իր առաքելությամբ չարչարանած ճանապարհը պսակեց հարության փառավոր հաղթանակով։ Բոլոր դժվարությունների միջով անցնելով Տերը հույս բերեց անկյալ մարդուն, փրկություն մարդկությանը, որ ընկղմված էր անօրենությունների եւ կռապաշտության խավարի մեջ։ Պատմության բոլոր ժամանակներում Հերովդեսները աղետ, ավեր ու թշվառություն են պատճառել մարդկությանը։ Չարի ներգործությամբ գլուխ են բարձրացրել հակառակությունն ու թշնամությունը։ Առաջադեմ ձեռքբերումների կողքին եղել են աղքատություն, կեղեքում ու անիրավություն։ Եվ այսօր էլ մարդիկ մեղքերով ծանրաբեռն հեռանում են Աստծուց։ Աշխարհը ալեբախվում է քաղաքական խարդավանքներից։ Հասարակություններին տիրել է բևեռացումների հանգեցնող նյութապաշտությունը եւ արդարությունն ու ճշմարտությունը դարձել են հարաբերական արժեքներ։ Հակասական ու անհանգիստ այս աշխարհում Հիսուս Քրիստոս ծագում է որպես արդարության արեգակ, լույս ճշմարիտ, լուսավորելու մարդկության կյանքի ուղին։ Սիրելիներ, Քրիստոսի հրաշափառ ծնունդը
հույսի եւ մխիթարության աղբյուր է մեր սրտաբեկ ժողովրդի համար, հատկապես վշտատանջ այս օրերին, երբ անդրադառնում ենք, որ մեր կյանքը եւս զերծ չեղավ կործանարար սխալներից եւ մեղանչումներից, անկայուն խաղաղության եւ պատերազմի սպառնալիքների հանդիման չդրսևորվեց անհրաժեշտ զգոնություն, հայրենիքի ու ժողովրդի շահը ստորադասվեց նեղ ձգտումներին ու նկրտումներին։ Աստվածամերժ ոգին եւ օտարածին գաղափարներն ու բարքերը ներթափացեցին մեր հասարակությունից ներս։ Մեր կյանքը հեռու չեղավ կեղծիքից, զազրախոսությունից, անհանդուրժողությունից, ատելությունից ու թշնամանքից, որ սփռվում էր եւ շարունակում է սփռվել ամենատարբեր միջոցներով, մասնատելով մեզ եւ ցամաքեցնելով Քրիստոսի սերը մեր մեջ։ Իսկ ավետարանը վկայում է ինքն իր մեջ բաժանված ամեն թագավորություն ավերվում է, ինքն իր մեջ բաժանված ամեն քաղաք կամ տուն կանգուն չի մնա։ Արցախյան պատերազմի աղետալի հետևանքները տագնապի ու անորոշության զգացումով են պաշարել մեր ժողովրդի զավակների հոգիները։ Արցախ աշխարհի զգալի մասի կորուստը, մեր հերոս զավակների նահատակությունը, անօթևան ու նյութական կարիքների մեջ գտնվող տեղահանված տասնյակ հազարավոր արցախցի մեր եղբայրների ու քույրերի, հազարավոր վիրավորների, գերեվարված եւ անհայտ կորած հայրենիների ցավն ու վիշտը մեր ազգային կյանքը հայրենիքում եւ սփյուռքում վերածել են մռայլ ու մթագնած գիշերվա։ Այս խավարի, այս մղջավանջային իրականության մեջ այսօր պայծառորեն ծագում է արդարության արեգակը, լուսավորելու մեր ազգային ու հայրենական անդաստանը եւ իր ջերմացնող զորությամբ բժշկություն պարգևելու ազգիս վիրավոր հոգուն։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, մարդեղացյալ Աստվածորդու ամբավ սիրուն եւ փրկության շնորհին ապավինելով մենք դարերի ընթացքում հաղթահարել ենք պատերազմների, աղետների, տառապանքներն ու զրկանքները, հուսախաբությունն ու հուսալքությունը եւ կերտել մեր կյանքի հաղթանակները։ Այս օրերին եւս հավատքը մեր կենթանի է նույն վստահությամբ։ Մենք իզորու ենք վերստին հզորացնելու ու շենացնելու մեր հայրենիքը եւ մեր կյանքի նոր զարթոնքը իրականություն դարձնելու աշխարհասփյուր հայության ներուժի ու ջանքերի մեկտեղումով Հայաստան ու Արցախ համերաշխ ու միաբան հասարակությամբ, զարգացած տնտեսությամբ, գիտությամբ ու կրթությամբ,
նորագույն զինտեխնիկայով համալրված բարձր մարտունակությամբ բանակով, ինչպես պատերազմի տագնապալի օրերին մեր սրտերը պիտի բաբախեն հայրենիքի սիրով, մեր մտքերն ու նվիրական զգացումները փարված լինեն հայրենի սրբազան երկրին, հայրենական կյանքի կայունությունը հաստատում պահելու, երկիրը վտանգների չառաջնորդելու, արկա ճգնաժամերը հաղթահարելու, արտագաղթի աղետը կասեցնելու համար հարկ է ամեն հանձնառություն, հարկ է ամեն զոհաբերություն, մեր ազգի ու ժողովրդի համար օրհասական փորձության այս պահին ամուր մնանք հույսով ու հավատով եւ Տիրոջ կենարար զորությամբ գոտեպինդ ուժ առնենք արհավիրքներից հառնելու երկնառակ օգնականությամբ փարատելու մեզ պարտադրված այս թանձր խավարը եւ լուսավորելու մեր կյանքի նոր հորիզոնները։ Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության այս հոգենորոք օրը հայցենք, որ Աստծո փրկության շնորհին ապավինած ընթանանք դեպի մեր իղձերի իրականացումը եւ մեր արդար իրավունքների հաղթանակով պսակումը։ Աղոթենք, որ ծննդյան ավետաբեր լույսով միշտ լուսավորվի երկնակամարը մեր ազգային ու հայրենական կյանքի, հավետ պայծառ լինի մեր Սուրբ Եկեղեցին հոգևոր դասի արդյունավոր ծառայությամբ ու հավատացելնոց նվիրյալ ընթացքով եւ հայոց աշխարհը բարուրվի մարդացյալ փրկչի սիրով ու պարգևած հույսով, թող Տերը խաղաղություն պարգևի համայն աշխարհին, մարդկանց հոգիներին, իր խնամքի մեջ խաղաղ ու ապահով պահպանի հայրենի մեր երկիրը, Հայաստանն ու Արցախը եւ շնորհի բարոր ու շեն կյանք աշխարհասփյուր ազգիս հայոց այսօր եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան պատարագից հետո կատարվեց ջրօրհնեք, որը խորհրդանշում է Հորդանան գետում Քրիստոսի մկրտությունը։ Նորին սրբությունը Սուրբ Հոգու շնորհները խնդրեց Տիրոջից հանուն հոգևոր եւ մարմնական բժշկության։ Խաչի կնքահոր գրկից վերցնելով խաչը ընկղմեց մյուրոնված ջրի կաթսաների մեջ, Սուրբ նշանով օրհնության կարգը կատարեց, փառաբանեց Տիրոջը որպես հավիտենական կյանքի աղբյուր, որպես կենարար ջուր։ Այնուհետև պաշտպանիչ աղոթքով դիմեց հավատավոր ժողովրդին, աղոթեց անպարտելի հայրենիք ունենալու համար եւ 3 անգամ ավետիսի ողջույն հղեց ներկաներին։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ
Ջրօրհնեքի խաչքավորը կրտսեր սերժանտ Գոր Պետրոսյանն էր։ Ժամկետային ծառայող Գյումրեցի Գոռը Մարտակերտի Մատաղիսի Ճարտարի սահմանապահ դիրքերում է ծառայում։ Նրա համար պատերազմը 45 օր է տևել։ Մեզ խաչը, մեր հայությունը, մեր ազգի բոլոր աղոթները մեզ պաշտպանել են։ Ինչ չեմ կարող այս մոռանալ իմ աղոթները, մանավանդ որ այդ կրակոցների բանի տակ դու աղոթում ես, դա շատ մեծ բան է, քեզ շատ է օգնում։ Բոլորի նոր տարին շնորհավոր, իրանց սուրբ ծնունդը շնորհավոր։ Ուզում ես 2021 թվականին ոչ մեկից ոչ մի բան չխլի։ Այն է դնում։ Մինչև հունվարի 13-ը Սուրբ խաչը կպահվի Գոռի ծնողների տանը։ Այնուհետև զինված ուժերի հոգևոր առաջնորդը կօրհնի հայրենիքի զինվորի տունը եւ Սուրբ նշանը կվերադառնա Մայրաթոր։ Խաչով եւ սրբալույս Միրոնով օրհնված հրաշագործ ջուրը բաժանվեց ժողովրդին։ Հերմինե Հակոբյան, Սուրեն Տեր Գրիգորյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։